Aysor hayreru ore. Ամեն եկեղեցիները հաստատություններ, ընտանիքներ գտոնեն այս բացարիք օրը, որ նվիրված է հայրերու։ Հայրերու օրը ծագում արած է 1904 թվականին և ազգա եղած է Վաշինգտոն նահանգի մեջ, երբ երիտասարդ օրիորդման նստած եկեղեցին աթոռին վրա մայրերու օրվա պատկանը կլսի, թե հովիվը ինչպես կկովե կամ թե մայրերու զողողությունները, բայց ցավալին այն էր, որ այս աղջիկը մայր չուներ, իր մայրը մեռած էր, և մայրական ոյևէ զողողությունը քութ մսերմը չէր վայելած, բայց անգա վայելած էր հայրական օրդություններ, հայրական քութը, և հանոր համար, երբ այսպես նստած էր, գխորեր թե ինչ լավ գլա օր մնա հայրերուն նվիրվի, որպես հայրեր, որոնք իրենց ընտանիքին զոհվող ծառայությամբ ծառայացին, և այսօր գողքին անիկա միշտ կաշխատի երկար տարիներ, և այս քաղաքը կհետապնդե, և կտեսնե բարձրաստիճան կառավարական մարդիկ անցիկ և իրեն միտքը կբացատրի անոնց, և վերջապես կհաջողի 1924-ին նախագահ Գելվին Գուդրիջի կողմէ հրատարակվի հունիսի 3-րդ դիրագին հայրերու օր։ Եվ նայցեք անգե հետո Ջանսոն, նախագահ Ջանսոն գստորագրե այս 3-րդ դիրագին որպես պետական դոնմա։ Եվ անգեր դերս մինչև այսօր հունիսի 3-րդ դիրագին գտոնենք մենք հայրերու օր, քանի որ այսօր հայրերու օր է, և մենք հավատված ենք այստեղ, գուզեմ, որպեսի այսօրվա պատկանն մենք նվիրենք հայրերու։ Եվ նյութս վիդլա հավատացյալ հայրիկը, հավատացյալ հայրիկը, երկու բարեր, որոնց մենք քաղցություն կհոսի, բարեր, որոնց սեր կա, հավատացյալ հայրիկը։ Հին ժամանակ, հին գտագարանի օրով հրեաները շատ հարկանք ունեին իրենց հայրերում, և կպատվեին, զիրեք կհարկեին, ակնածանքով գնային հայրերուն, ինչու, քանի որ հայր պարը գնշանակե սնուցանով, հայր պարը գնշանակե հոգադարով, հոգտանով, հայր պարը գնշանակե բահպանով, հայթայթով, և այս փոլոր հատկանիշներնալ, փոլոր հատկություններնալ անոնք կվերակրեին Եհովա Աստծով, և անոր համար գճանշնային Եհովա Աստվածը էլ շատա Աստվածմը, որ ամեն բանի կարող է։ Անոնք գճանշնային Աստված, որպես Եհովա Ջայրո Աստվածմը, որ ամեն բան կարող է հայթայթել, և անոր համար հայրեր իրենց համար Աստվածային անունն էր, և կհարկեին, կպատվեին, կմեծարեին իրենց հայրերը։ Բայց նայցեք սիրելիներ, շատ կարևոր է, որ ամեն ծնունդ տվող մարդ հայ չգնալու։ Երբ մարդ մը ծնունդ կուտազավատ կբերե աշխարհ, բարդականություն պետք է ըսկա հոգալու այդ զավակը, խնամելու այդ զավակը, գրթելու այդ զավակը, այնադեր է, որ անիկա գրնա ըլլավ իր դանը հայրիկը։ Ես շատ անգամ լսած եմ, թերես դու կա լսած է, լսել թե թող դանը մեջ էրիկ մարդ մը ըլլա, ինչ կլա թող ըլլա։ Բայց նա հիցե չիտակ չէ ընգա։ Էրիկ մարդ մը ըլլալեն ավելի
Հայրիկը պետք է դանը մեջ։ Հայրիկը պետք է դանը մեջ, պապամը պետք է դանը մեջ, դադիկը պետք է դանը մեջ։ Եվ անոր համար այսօր մեր հարկանքը, մեր քնահատանքներ կուտանք այն հայրերում, որոնք եղած են իսկական հավատացյալ հայրեր, եւ նամանավան հայրեր իրենց գողագիցներուն, հայրեր իրենց գնոճը, հայրեր իրենց զավակներուն, եւ գմախտենք անոնց ուրախ հայրերու օր։ Բացադրեցին, թե ինչ կնշանակե հայրպարը։ Եվ կնշանակե խնամող, հայրպարը կնշանակե սնուցանող, բահբանող, հայթարթող եւ այլն։ Երբ հավատացյալ պարը գմիացնենք, այս ազագանը գմիացնենք հայրպարին, այդ բոլոր բարդականությունները ավելի խոր իմաստ մգարնեն հայրը ալալ։ Ավելի լուրջ նշանակությունը ոչ թե միայն ֆիզիկական կամ մարմնավոր հայրեր ալալու, այլ եւ նաեւ ալալու հոգեբոր հավատացյալ հայրեր սորվեցնելու, գրտելու Աստծո խոսքին շունչին տակ, որպեսի ըլլան հավատացյալ հայրիկը տանը մեջ։ Նայցեք, ճշմարտություն է, որ զավակներ կհետևին իրենց հայրերուն, գսիրեն անոնց հետքերուն հետևին։ Բադարին մսած է, որ ես մամաս շատ գսիրեմ, բայց գուզեմ, որ իմ հորս նմանի, գուզեմ, որ իմ հորս հետքերուն հետևին, հորս նման ալլան։ Եվ ասիկա ինձ այդ պատմությունը հիշել կուտա, որ պատմած եմ ասկի առաջ, դղեկմը, որ կխաղար իր խաղալիկին հետ, եւ հանկարծ խաղալիկը կգոտրվի, եւ տղան կգանչի հայրի, հայրի, եւ հայրիկը հոնչի։ Անմիջապես դուրս գնել եւ կտեսնել ցույն ամեն կողմ ջերմատ, բաղ եւ ցույնի վրա հետքեր կտեսնե, եւ այդ հետքերուն գողելով կարաշնորտվի մոտակա քինետունը, մոտակա սրճարան։ Եվ երբ թուրը կփանա, ներսի այդ աղոտ, անդոտ, զուխոտ լույսը կճարակայտե դգուն երեսը, հայրը դճանշնասին, եւ դսե, դղաս ինչ կորզունի սարստե։ Դրենը կտարնա եւ դսե, հայրի, կեզ կպնդրեմ։ Է, ինչպես կիցա, որ ես հոսեմ։ Շատ ծիրուն էր հայրիկ, թրնել դուրս ելա, քու ոտքիդ հետքերը տեսա, եւ անոր վրա գողելով ինձի հոս բերավ։ Այսօր ցենե զավակներ գուզեն նմանիլ իրենց հայրերուն, հայրեր իրենց համար հերոսներ են։ Հարցումը այս է, թե արդյոք մենք եղած ենք հավատացյալ հայրեր, ինչ հետքեր ցկած են, որ մեր զավակները գրնան այդ հետքերուն վրա գողմեջը գողելով գետել իրենց աբական, եւ ըլլալ աբակայի հայրիկը իրենց ընտանիքին։ Աստծո խոսքի մեջ մենք կգարտանք շատ հայրերու մասին, որոնք լավ օրինակներ ցկած են եւ զավակներ հետեված են իրենց խորը հետքերուն, որոնց մեկը խավորը նեսեսեր պարը գարտած Աբրահամ, որ նաև գոչվեցավ անիգա պազմության հայր։ Ուզեմ, որ մի քանի գետեր հիշեմ, թե ինչպես Աբրահամ գրսավ վստահությունը շահիր Իսահակին, իր զավակին ալլալու համար լավակույն հայրիկը, հավատացյալ հայրիկը իրեն։ Եվ նայեցեք սիրելիներ, այսօր հարցումը գրնիմ բոլորիս համար է, մենք ինչպես գրնանք ըլլալ լավակույն հայրերը մեր զավակներում։ Հիմա չխորինք, որ մեր զավակները այլևս մեծած են, իրենք իրենց ընդրությունները ունին, որոշումներ ունին, իրենց աջենդաները ունին, անոնք սպաղված են, անոնք ամուսնացած են, կացած են, անոնք թորնիկներ ունի, ոչ,
Barakaneri inch vor lan neint anonts znochneni. Yev inch barakane vor negayatsvi anon orma irents havadatsyal hayrigin petkuni. Hedevapar sene shat karevor e havadatsyal hayrik mlal tan mech. Հիմա նայեցի գարտացած հատվածի մեջ գսե Աստված փորձեց Աբրահամը Շաբաթն խորին թե ինչու համար Աստված փորձեց Արդյոք Աբրահամ մի բնա գասկազներ ուներ Արդյոք Աբրահամ սերը բագաս է Արդյոք աննկա վստահություն չուներ Աբրահամ ոչ Աստված ինը գփորձե Ոչ թե քանի որ գասկածի մեր վրա բայց կփորձե որբեսի մեր յանքերը ավելի ընդդիր անելու մեր հավատքը ավելի զորավոր լավ սադալան կփորձե մեզ գործանել մեր հավատքը գործընծնել բայց աստված կփորձե մեզ որբեսի մեր հավատքը ավելի փիրանա մակրբի զրբի ինչու որ երբ դժվարություններ կան մենք գտնանք մեր ոտքերու վրա հաստատուն գայնիլ եւ ըլլալ հայրիկը այդ տանը Աստված փորձեց Աբրահամը եւ նայեցեք ինչու փորձեց որբեսի դուն եւ ես այսօր մենք գիտնանք Աբրահամի սերը Աստծո հանդեպ Թե Աստված թե Աբրահամ որքան գսիրեր Աստված Ուրեմն առաջին դեպս այս է իսկական հավատացյալ հայրը լավագույն հայրը լալու համար զսպած սիրելու է Ասիկա չի շան եթե մեր զավակներ նվազ պետք է սիրեն Ասկեն քանի շապատներ առաջ աղջիկս Լինդան հերացանեց ինձ եւ ասա որ 5 տարեկան Կլեյո Biz Viktor Negas. Երակնորյա դպրոցեն եկած է եւ իր փամսած է ալիգա սավինցի։ Ինչ է։ Երակնորյա դպրոցի ուսուցիչ իրեն սորվեցուսեր է, ասած է որ նայես է մամա, մասիկա Կորնիգաս Լինդայի մամային գսի։ Մամա, քեզ շատ կսիրեմ։ Փայս Հիսուսը ավելի կսիրե։ Ես չի նervis։ Ինքը ցած չեն ներվի։ Նայցե Աբրահամ նվազ կսիրեր իր զավակ ոչ։ Ինչու քանի որ Աբրահամ Հիսուսը ավելի կսիրեր։ Աստված Հիս Աբրահամ Աստված Եհովա Աստվածը ավելի կսիրեր։ Սենե այսօր եթե մենք ուզենք մեր դուներում մեջ հավատացյալ հայրեր ըլալու զասված սիրել։ Առաջին կարևոր գետը զասված սիրել։ Նախ մեր սերը հանդեպ Աստծո հարազատ ըլլալու է, շիդակ ըլլալու է, մեր սերը հանդեպ Աստծո անգերծ ըլլալու է, եւ թուն որպես հավատացյալ հայ գսիրես զասված, միս բոլոր սերերն ալ գտասավորվին Աստծո խոսքին համաձայն։ Սեր Աստծո հանդեպ, սեր մեր դիգիններուն բնոջ հանդեպ, սեր զավակներուն հանդեպ, սեր մեր ընտանիքին եւ նա մանավան սեր եկեղեցին հանդեպ։ Երկրորդ կարևոր դետը Աբրահամ, որ եղավ լավագույն հայրը Իսահակի, քանի որ անիկա զորավոր հավատք ուներ։ Զորավոր հավատք ուներ։ Եթե դերը ասավ Աբրահամի, Աբրահամ հիմա քուսիրած մեկ հատիկ որդի Իսահակը ար ու Մորիայի լեր ելին ու ինձ համար ողջագես մատուցանե։ Հրհանք ու գուդա Աբրահամի առանց փածադրության։ Հոսե որ հավատքի զորությունը գուկա։ Չսել թե ինչու համար։ Առանց փածած խնդրած խնդրված մը առանց փածած Եթե հիմա դերը ասված որ փնավ պիտի չդե ադիգա ինձ մեր խնդրե որ այդ տեսակ թիպը անը ինչ թիպ պիտի փրնեմ Անիգա գսի ասո խոսքը ընդունեց
Gadarets arants hartsum hartsnelu havatkov yev aniga iren artarkyut sepletsam. Havatka sirener gadaryal vstahutyun da mezi. Havatka yetnayin arakinutyun mne vor vereng derbi. Aniga shnork mne vor angerts makur khjmdanki srdi mech kpnagi. Yev anor hamar e vor asfats Abraham vorpes hay uner zoravor havatma antkhakht havatma. Hima naytsek Moriai lera 50 mgon heru yel ande ur ink kpnager. 50 mgon heru Abraham-ի մեզ դարեց մեկը, երեք օր պիտի առներ, որ հասցներ այդ լերան կակատը։ Նայցեք, թերս ու կիկի մեջ կրված չէ, բաճշմարտյուն է։ Գրնա, քանի որ գսե ասված փորձեց Աբրահամը։ Ինչու փորձեց, իրեն երեք օր ժամանակ տվավ, որպեսզի կարինար իր միտքը փոխել երևույթը։ Երբ այդ երեք օրվան ընթացքին ինչ դժվարություններ է անցավ։ Հոգնություն, ձանություններ, դժվարություններ, քալել եւ այլն, եւ Աբրահամ գրնար իր միտքը փոխել։ Բայց քանի որ զորավոր հավատք ուներ Աստծո վրա, եւ քանի որ վստահություն ուներ, անիգա իր միտքը չփոխեց, այլ շարունակեց ճամփան մինչեւ լերան կակատը, որպեսզի Աստծո դամքը գտարե։ Այս է զորավոր հավատքի արդյունքը, ըլալու հավատացյալ հայրիկը դան մեջ։ Երրորդ կարևոր գետը Աբրահամ անիգա հնազանդ հայրն էր։ Հնազանդ Աբրահամի կյանքի ամբողջ հաջողությունները կենտրոնացած էին իր հնազանդությամբ։ Նայցեք, ինչ կսեք, Եփրայեցի 11-րդ գլուխ 8-րդ համարը հավատքով եւ Աբրահամ կանչվեցավ, մտի գրավ ու ելավ ու քնած ու չէր գիտեր թե ուր գերթա։ Նայցեք, հնազանդության առաջին քայլը մտի գնել, լսել։ Եթե մտի չեն գնել, եթե չեք լսել, չեն կալ հնազանդիր։ Այսօր ընդալիքներում մեջ եմ մեր զամդին լսել գարդեջը կենը թուրս տիր, արդուն գելել որ չէ թրված, ինչու, քանի որ մտիկ չէ հրած։ Այսօր շատեր դերոջը խոսքը մտիկ չեն ներ, անոր համար չեն հնազանդիր։ Եվ գսե Աբրահամ մտի գրավ, եւ 23-րդ գլխու մեջ նայցեք ինչ գսե։ Եվ ասված գսե կգանչե Աբրահամը, եւ Աբրահամ ինչ գսե, ահա հոսեմ, մեր խոսքով պատրաստ եմ քեզ մտի գնել։ Ջեններ նայցե շատ կարևոր է մտի գնել ասո խոսքը։ Հեսուր Սամուել ինչ ասա, խոսեն դեր քանզի քու ծարատ մտի գնե։ Ուրեմն լավակույն հայրը ըլալու համար մտի գնելու է ասո խոսքին, լսելու է, բայց նայցե այսքան չի փաբել, միան մտի գնել, միան լսել, ասիկա հնազանդյան հոգի չի գտնարդա, առաջին քայլն է անդա։ Եվ երկրորդ քայլը, այնինչ որ մենք մտիկ դնենք, այնինչ որ գլսենք, անիկա քորձնականի անցնելու է։ Աբրահամ քորձնականի անցուց, ինչպես կսի, եւ Աբրահամ արդու գանուխ ելավ։ Ինձի համար այս պատմության մեջ ամենա անուշփարն է ասիկա նախատասյունը, արդու գանուկ չսպասեց, թերևս իրգուն է զողի աղել, եւ ասված իրեն նսա, որ քուորդի արգելին զող մալության է, ամբողջ գիշերը չքնացավ, վստահ։ Եթե ես լայիդ մի չգրնայի քնանամ, չքնացավ, ուրեմն արդու գանուկ ելավ, առանց ոևէ բացատրության սպասելու, առանց ոևէ երկրորդական միտքը առնելու, անիգա ելավ, իշուն համերը պատրաստեց։ Չսպասեց, որ արևը ձակի եւ լույս աչքով թաշները, արդերը լերներում վրայի քալեն, չսպասեց։
Они хотят спасать его и Ирбина Саран, Кунен Артена, Евка Унак Парови Хампульнеров, Ертат Парисе. Вот. Гнайн Анон Баджарнел Аллах, вор Абрахам Ушана, Евдерочикам Кочтана. Анон Хама, они швор инка Мадиграм, они швор инка Лесец, а Мичабес Քորցնակայ, արդու կանող, սիրներ, շատ անգամ մենք կլսենք, բաներ Աստծո խոսքը, և կսպասենք, որ հարմարարի մալլա։ Մեր քորձունեությունները քիչ մնվազին, մեր հոգնությունները անգե հետո։ Հիմա ադիկա հնազանդություն չգնալ։ Հնազանդությունը Աստծո խոսքը մտի գնել և անմիջապես հետևել։ Չորրորդ կարևոր գետը, որ Աբրահամ գրծավ իր զապգին լավակույն հայրը լալ, անիկա հասկացող հայր մներ։ Իր զավագը գիտցող, զապգին խնդիրները, զապգին հարցունները գիտցող, հասկացող հայր մներ։ Սիրիներ, վերջապես Իսահակ հարցում կարծնե։ Երեք օր անցնել են վերջը, Իսահակ գսե հայրի քեզի հարցում ունի։ Նայցեք ինչ անուշ մտնոլորդը, հայր և որդի, միասին կքալեն ճամփան, իրարու հետ անուշ խոսակցություն ունենան։ Իրարու պայքար բազմություն չեն պատմել։ Իրարու դժվարություններ, իրարու հակարակություն համ չկա։ Իսահակ մտքի մեջ մտահոգություն մտա։ Գզարմանան, թե երեք օր վերջը կհարցնի։ Մենք ընդհանրապես երբ ես անցաշապատ Կանադա կացի, ինդիգին սկսե այսինչ արիրմը, թեղերը արիրմը, ասիկա արիրմը։ Այո, բայց Իսահակ երրորդ օրն է, գտարնա և իրեն հայրիկին գսի, հայրիկ քեզի հարցում ունի։ Անիկա գսի դղաս, ի՞նչ հարցումը։ Անիկա նայցեք շատ անուշ խոսակցություն առանց որևէ դժվարության գսի, հայրիկ, Ագս է տանագը գուծերդը, պայդերը իմ ուսիս վրա պատրաս, այս կարնուկ ողջակեզ ալալուկ կարնուկը ուրի։ Նայցեք սվերներ, երբ այս հարցումը հարցուս, ես վստահ եմ դե Աբրահամի սրտեն ջզզզ ծավմանցավ։ Գիտեք ինչու, քանի որ Աբրահամ գիտե ուր է այդ կարնուկը։ Իսահակ չէր գիտե, բայց Աբրահամ գիտեր, թե ով է այդ կարնուկը։ Եվ անոր համար հիմա հոսք ու կանք հավատացյալ հորմը, մոդելցումը իր զավգի։ Նայցեք սիրներ, մեր զավակներն շատ հարցումներ ունի։ Իրենց մտկերուն սրդերու մեջ հարցումներ կան, երկասարդական հարցումներ կան, սիրային հարցումներ կան, ընկերային հարցումներ կան, դպրոցական հարցումներ կան, որպես հավատացյալ հայր, ինչ մոտեցում ունենան անոնց հանդեպ։ Արդյոք կլսենք սիրեն, ինչ որ Աբրահամ լսեց, հիմա նայցեք, երբ որ Իսահակ լսավ հայրին, Աբրահամ լսավ դղաս, պատրաստ եմ, ինչ որ Աստծո ասած էր, ահա հոս եմ զավակս, խոսիր, քանի որ քո հայրը քեզի մտի կգնե։ Եվ այդ մոտեցումն էր, որ գրծավ ունենալ հայրական սերը հանդեպ իր զավակին։ Հիմա նայեք, մեր զավակներն էլ ունին հարցումներ, մեր զավակներն էլ ունին մտահոգություններ իրենց սրտերում մեջ, մեր մոտեցումը իրենց քոհացում պիտի դա, ինչպես Աբրահամի մոտեցումը Իսահակի, մասամբ քոհացում տվավ, թե ով ուրեմն իմ հայրս գիտե ուր է այդ կարնուկը։ Սիրիներ, դժվար է, բայց հավատացյալ հայրիկը միշտ պատրաստ է, թուն և ես, որպես մեր տան հավատացյալ հայրը, մեր ցերքը, մեր զավակներուն ուսին վրա դնելու է։ Եվ ինչպես խոսելու, գիտեք, նայցեր Աբրահամի սա որդյակին։ Երբ այս պարը լսեց Իսահակ, որդյակ, որդյակ ու նշանակեն
սիրելի դղաս, անուշիկս, ջիգերս, երբ այս պարեր լսեց, արդեն Իսահակ իր սրդին մեջ կողացումը կդա, որ հայրը կիդեր, թե ուր էր այդ կարուղը։ Մենք գրնանք մեր զավակներում, ուսերում ռատնել մեր ծերկը, եվս է զավակս, տղաս, որդյանս, աղջիկս։ Ասված, Եհովա ջայրով ասված մնի։ Ասված բիդի հայթայթե, բիդի բադասխանեք ու մտահոգությունները։ Դերը կիդե անգա էլ շադա ասված մնի։ Եվ կիդեք ու բետքերը։ Եվ անգա բիդի հոգա կոլոր բետքերը։ Աս է իսկական հորմը, հավատացյալ հորմը մոտեցումը իր սապին։ Եվ վերջինալ Աբրահամ եղավ լավակույն հայրը իր զավգին, քանի որ անգա հերոս հայր մներ, կաչ հայր մներ, թյունչ է սուրթանակ մարներ և ու զավգի սիրած մեկ հատիկ զավգի կլուխը գտրե, թյունչ է, պայց կաչթյուն կբահանչ է, պայց հերոսություն կբահանչ է, հավատացյալ հայրիկն է, որ գրնանքն է, շատ անգամ մեր զավատները, դժվարդիներու գմատնվին, սխալ բան է գրնեն, արդյոք մենք կաչություն ունինք, անոնց ասելու, որ անգան շիտակ չէ, ասիկան նայցեք սերներ, կաչություն և հերոսություն գբահան չէ, մեր զավատները Աստծո ջանքուն մեջ գրտել։ Եթե չես եղար հավատացյալ հայրը, չես գտնալ զավակները գրտել Աստծո ջանքուն մեջ, դերոջը ջանքուն մեջ, գրտե մանուկը գսի Աստծո խոսքը, իր ջանքան սկսած Ադենը, որպեսզի իր ձերության Ադենն ալ անգեր չխոտորի, հավատացյալ հայրը քաչը դալու է, հավատացյալ հայրը շիտակ գրտությունը դալու է իր զավակին։ Նայցեք փորոսալ լավ գճանշրանք դատր Ջան Հեգի, պաստոր Ջան Հեգի, և կսիրենք իրեն պատկամը։ Հիմա իր նախատասություն է, որ պիտեմ Չագերդի մեջ, այսպես կսա։ Մի ցկեր, որ զավագդ խլե քու ընտանեկան խաղաղությունդ, Չագերդի կոչ։ Եվ այս ընելու համար հավատացյալ հայրիկ մը կպահանջի։ Հավատացյալ հայրը, որ քաչ է, հավատացյալ հայրը, որ հերոս մնե։ Եվ այսօր կողքին մենք ունենք նաև 6, 7, 8, 9 գետեր, որոնք կրնանք այս իրգուն հիշել, որ հավատացյալ հայրը լալու է։ Հավատացյալ հայրը նաև լալու է անգա հավատարիմ հայրը։ Հավատացյալ հայրը լալու է հերատես հայրը իր զավակներում։ Հավատացյալ հայրը աղոթող հայրը լալու է։ Հավատացյալ հայրը եկեղեցասեր հայրը ըլալու է։ Եվ այսօր ողքին ինչպեսի գրնանք շարունակել հավատացյալ հորմը բարդականությունները։ Պատկամս վերջացավ, բայց որպես եզրագացություն, ասիկա միայն հայրենու համար է այս հարցումը։ Անոնք, որոնք տելևիզիոնի խողովակով կլսեն այս պատկամը, եւ նույն ադի ինտերնետի միջոցներով բոլորիս համար է, հարցումը այս է. Արդյոք, եղած ես հավատացյալ հայրիկը կուտանդ մեջ, շատ պարզ է, արդյոք եղած ես հավատացյալ հայրիկը կու գնոչըտ, կու դիգնոչըտ, արդյոք հավատացյալ հայր եղած ես կու զավակներուտ, բադասխանում տերոչ տանք, անիկա է, ուրեմն, եթե պատասխանը այո է, եվ վստահ եմ այո է մեր բոլորին, երաների ես դու։ Ինչու, քանի որ նայեցեք Արագած 20-րդ գլուխ և 7-րդ համարը գսի, հավատացյալ մրիկն է, հավատացյալ հայրիկը, որ արդարության մեջ կգալ է, անով որդիները իր երջանիկ պիտի ալլան։
Ուրիշ թարգմանությամբ մեջ գսե անոր յետևել օրտնյալ բիդի Ալլա։ Ուզես որ քուզաբակներ քու յետևել երչանի գլա։ Ուզես որ քուզաբակներ օրտնվի։ Ավասի արագացքի մեզ գսե որբեսի դուն եւ ես արդարության ջամփուն մեջ կանեմ։ Աստուծո խոսքին, Աստուծո հետ կալեմ ենք, Աստուծո մտի գնելու ենք, զինք սիրելու ենք, անոր հնազանդելու ենք, որպեսզի գարինան Ալլա, մեր տանը լավատուն հայրը, որ երբ մեր երևեն անոր Ալլան երջանի ուրախ այերնային օրդություններով լեցված, դեր օրդնե այս պատկանում բոլորիս։ Եվ լավ որ յուրաքանչյուրս այս հայրերու օրվան արթնան եւ գարնան լալ իսկական հայրերը մեր տանը։